Վիվարոբետ, Արսենալի պաշտոնական գործընկեր։ Հանրապետականները այս կանոնակարգը հենց գրել են, որ միշտ քաղաքական մեծամասնությունը վերջում խոսա էլի, բայց դա սխալ է, պետք է փոքրամասնությունը խոսա։ Դա համար հիմա Տիկին Մակունցը խոսալու է, բայց պատասխանելու հնարություն չի լինելու, բայց ուզում եմ ասեմ հետևյալը։ Սիրելի Վաղարշակ, որ պատասխանեք ինձ, այնպես կամ ուզում եք անդրադառնաք, կոնե հաստարակներով անդրադարձեք, կամ այդ 2 րոպե նվիրեիք, հիմնավորեիք, թե այդ մարմինը ինչի առանձնանում։ Չկա այդ հիմնավորումը։ Հիմնավորեք արդյունավետ բան, հիմնավորեք ինչի արդյունավետ աշխատել ու ասեք, այս հենց արդյունավետ կա, դա է հիմնավորումը։ Ոչ թե բանը առանձնացնում ենք որովհետև բան, բայց լա այդ մի կողմ, դա իրական չի։ Ժողովուրդ, մեր հարևան Իրանը պայմանավորվածությունները ոնց որ թե սկսում է փոխել Եվրոմիության հետ։ Միացյալ Նահանգները դուրս է եկել այդ գործարքից։ Տարածաշրջանը լարված է։ Վրաստանում տեսնում եք ինչ է կատարվում։ Ադրբեջանը ամեն օր պատրաստվում է հարձակվի մեզ վրա։ Մի հատ մեր պարլամենտի քննարկումներին նայեք, էլի ասենք, դա ասենք այս պարլամենտը բանա, ադեկվատ է այս իրավիճակին։ 29.5 տարիքը բանը տա, 25-ը, չեմ, ինձ մեկ ասում է բանը, հետո դուք որոշում չունեք, որ ձեր օրենքն է, եթե ձեր օրենքն այն չեն ձեր պատգամավորների դեմ։ Ասենք դա բանա։ Հա, ջղայնացաք, հա, մի ջղայնացեք, ուզում եմ հասկանամ, էլի։ Այսինքն, տեղից ինչ եք խոսում, պարոն Սիմիձյան, հագարժան պարոն Սիմիձյան, ինչ ամեն ինչից բողոքում եք, մենք ենք ամեն ինչից բողոքում, բայց մենք ամեն ինչից բողոք ենք ձեր հալ ինչ կլինի։ Ձեզ հարց եմ տալի, ձեզ ասում եմ, այս ինչ որ կա, սա ադեկվատ է եղած իրողություններին տարածաշրջանում և մեր խնդիրներին։ Մի հատ մեր խնդիրները նայեք, մեր քննարկած բաները նայեք։ Պարոն Ռուբինյան, ինչ եք ուզում, բուլ տվեք, որպեսզի մտքերը ամփոփենք։ Չեք թողում խոսանք։ Ես հայտարարում եմ, որ քաղաքական մեծամասնությունը խանգարում է 3-րդ խմբակցության ղեկավարի ելույթին, ես գնացի։